zaznamenat, nikoho to nekresne, nevytvěděl, že tam škole nechá jasně. Ale to je data, že se spáteci data máme prostým vzřečům. Je v data na patrasné kvíli výbohu, kvůli vyrábíl, data máme na nový těšení, a stejnice. Doma pár máme na nový data. Kam, pár máme. Větky je tam zeký kocí předmětšené, a hanží. Data máme nekresné, prostým vzřečům. Aš kéne dělat nové hrdamáka, v obou kýmež mějí data, a pak jako čeho nech pazmatý, pastaká hrdamáky, vorum data na čunenalo, dám vyrábíl, քննարկաններ եւ հետերություններ չի կարող հանգել։ Ավելին, որոշումները, որոնք մենք փոխ արկել ենք, այս պահի դատարանը չի դիրապետում։ Եվ նման պայմաններում դատարանը ես չեմ պատկերացնում, ինչպես է պատրաստվում լսել մեր կողմից ներկայացած բողոքը։ Հավելեն նաեւ այն դատարանը, մենք մեր բողոքի մեջ նշել ենք, որ խնդրում ենք մեզ տրամադրել գործի ուժերի պատկերները։ Դառնալը այս հարցն է չանդրադարձավ։ Ես չեմ ուզում բողոքը ներկայացնել ոչ թե այն պատճառով, որ դա ինքնանպատակ է, այլ այնքան ասել, ես այս պահին ավելի շատ հիմա մտածում եմ բողոքը ներկայացնելուց առաջին կողմից բարձրացված մեր համար նտարկով այդ հարցերը չլուծելու պայմաններում, արդեն հիմնականապես հիմքեր են առաջանում նախագահ դատավորին ինքնաբացակի միջնորդություն ներկայացնել, և դատարանին խնդրում եմ կամ անդրադառնալ իմ կողմից արդենից ներկայացված հարցերի լուսմանը, կամ եթե դատարանը կգտնի, որ այդ հարցերը նպատակահարմար չէ լուծել դատական լիստի ընթացքում, ապա ես միջնորդում եմ տրամադրել մեկ շաբաթ ժամանակ նախագահ դատավորին ինքնաբացակ ներկայացնելու համար։ Դատարանը գիտենք, ասել դատարանը պետք իսլամի կամ պետք է նամին, ու կետպես սկսեց է ուղիտը, որ բացատրել ուչում է։ Դատարանը երբ որ ձեզ ծանուցել է դատական ծանուցել է նաև քնիչը։ Եվ լության մեջ նշել է, որ անհրաժեշտ է ներկայացնել բողոքարկող որոշումների օրինակը ձեզանից է ուզեք, քանի որ դուք չգիտեք բարեհաճել բողոքարկող որոշման օրինակները դրամատրել են դատարանին, հիմա կասեք, որ մենք նման պարտականություն չունենք, դուք միգուցե իրավացի։ Իսկ քնիչին դատարանը նշել է, որ պետք է դատարան հիմա խմիչ դատարան չին էր դարձը, լութերը մենք մինչ այդ չեն ստացը։ Ինչ վերաբերվում է ձեր պանջին, որը ձեր բողոքի վերջին մասում նշված է, որ խրդում ենք ձեզ նահարավորություն ընձրել, ուսպսի դուք ծանտրում եք գործիքների, ես հիմա կարդում եմ անդատարան։ Նախատեսում է, որ դատարանը իրավունք ունի վարորդ իրավունքանացնող մարմնից պահանջել նյութեր։ Կոնկրետ սույն դեպքում, ընդհանրապես վարորդ իրավունքանացնող մարմնին է որոշում այն նյութերի ծավալը, որ ինքը պետք է տրամադրի դատարանին։ Այսինքն ինքը պետք է դիմավորի, թե որ նյութերն են ըստ իր բավարար, որպեսզի դատարանը իրա ակնկալվող որոշումը կայացնի, ինչպես ասենք միջդատական վարորդի ժամանակ կալանքի միջնորդության դեպքում։ Սկզբ վարորդ իրականացնող մարմինը կարող ունենա բազմաթիվ նյութ, բայց դատարանին ներկայացնի միայն այն նյութերը, որը ինքը գտնում է, որ իրա միջնորդությունը բավարարելու համար ինքը հանդիսանում, քաջատեղյակ ունենալով, որ գործում է քննարկության սկզբունքը եւ նյութերը, որ ինքը դատարանին տրամադրում է, կտրամադրվի նաեւ պաշտպանության։ Հիմա ձեր բողոքարկող, ձեր բողոքից ես հասկանում եմ, որ երկու որոշում եք բողոքարկում։ Մեկը վերաբերում է քրեական հետապնդում չիրականացնելու մասին որոշման։ Եվ մենք չունենք քրեական գործի վարորդի կարճելու, եթե ասենք կարճվածը ամբողջ նյութերը ներկայացնեն, հետո ինչ կա։ Մյուսը վերաբերում է քրեական գործի վարորդի կասեցնելու մասին։ Եթե կասեցնելու մասին է խոսքը, արի երևույթ քրական գործ արկայա նախաքննության գաղտնիքի խնդիր կա։ Դատարանը չի կարող ասել բոլոր նյութերը բերեք տվել։
Եվ այդ հայացողությունը կա։ Հիմա ես որոշեցի ինձ սկսել այդ հարցը կարծիքով կապակցությամբ մենք այդ հարցերը ես ինքս առաջարկել մեղանելու կողմին կամ կողմին իրենց ու այդ հարցերը պատասխան։ Իմ պատասխանը զավալայում է պարտապետ։ Դատարանի պատասխանը եթե կողմի չի լավարում, ինքը կարող է դատարանական կարգով նրան բողոքարկել կամ առաքել։ Ես ընդհանրապես եթե թույլ կտաք, մեկ դիտարկում հարկերի դատարան։ Մենք իրականում բողոքարկել ենք ոչ թե երկու, այլ երեք որոշումներ, երկու որոշումը վերաբերում է քրեական հետապնդման չի իրականացնելու մասին, մեկ որոշումը վերաբերում է քրեական գործով բարի թեկասեսներու մասին որոշմանը։ Հա, նշված է երկու որոշում, հետարուցակ երկու որոշում եւ քրեական գրեթե մեկ կարևոր սահմանադրական դատարան որոշում ներկայացրած, որով հստակ սահմանվել էր քրեական հետապնդում չիրականացնելու կամ բարութը կապչելու վերաբերյալ որոշում ներկայացնելու զարաջ, որով իրականացվող մարմինը պարտավոր է նախապես ծանոթացնել, թեև արդեն որոշումը պետք է կայացնի, բայց ծանոթացնել եւ դրանից հետո կայացնել որոշումը։ Հիմա ինչ վերաբերվում է սա ինչու նկայագոչեցի, հաշվի առնելով այն հանգամանքը, որ կոնկրետ այս դեպքում ես թույլ տվեք իմ կարծիքը հայտնել եւ համաձայն եմ դատարանի հետ իր որոշմանը, որ բարոյական իրականացող մարմինը սեփական հայեցողությամբ պիտի ներկայացնի նյութերը դատարան։ Բարոյական իրականացող մարմինը չի կարող սեփական հայեցողությամբ որոշել, թե ինչը պիտի ներկայացնի դատարան կամ ինչը չպիտի ներկայացնի։ Նման պայմաններում մենք նախաքննության ընթացքում զրկված ենք եղել այդ նյութերի ծառայությանը։ Այդ խնդրանքով մենք դիմել ենք գլխավոր դատախազ մնացել է պատասխան։ Դիմում ենք դատարանին, դատարանը հիմա վկայագոչելով 297 հոդվածի կարգավորումները, կասեցնելու մասով, այո, այնպես է, բայց քրեական հետապնդում չիրականացնելու մասով ոչ, այն նորը չի կարող տարածվել եւ հայեցողական իրազանցություն թողնել պաշտոնական անձին դրան դեպքում արդյունականացում մարմին։ Մենք գտնում ենք եւ տնդում ենք, որ քննիչը պարտավոր է 100-ի դատարանի կողմից ուղարկան ծառուցակիրը եւ ներկայացնել բարութը ամբողջությամբ։ Հարգելի դատարան, մեր ծառայության մեջ նշված է իրեն բողոքարկող որոշումների օրինակները ներկայացնել, պատրաստ եմ ինձ բերել եք հնարավորություն։ Մենք ներկայացնենք։ Իսկ այն փաստը, որ քննիչը նաև հարկ չի համարել բարութը ներկայացնել դատարանը, դա ինքնին վկայում է, որ պաշտպանական կողմը, այսինքն դիմող կողմը, բողոքաբեր կողմը արդեն ճիշտ է իր ընդունումների մեջ։ Եթե ես ասում եմ, որ բարութը իրականացող մարմինը մեր վստահորդի և նրա ներկայացուցիչների նկատմամբ անհարգալի վերաբերմունք է դրսևորել բարութը դատարան չներկայացնելու և մեր նկատմամբ քրեական հետապնդում չիրականացնելու մասով որոշում կայացնելու դույթերը չստանացնելու առումով։ Իսկ դա հաստատվում է նաև, որ ինքը նույնանման մարդկանց դրսևորում է նաև դատարանի նկատմամբ։ Նման պայմանների հարգելի դատարան, ես միջնորդում եմ, առավել ևս դատարանը արդեն ծանոթացել է, պահանջել բարութը իրականացնող մարմնից բարութը ամբողջությամբ ներկայացնել դատարանին։ Մենք բողոքը դատարան ներկայացրել ենք ունենալով բացառապես այն նյութերը, ինչը մեզ տրամադրվել է։ Մենք տեղեկություն չունենք այդ ինչ հաստատքներ կան, որոնց վերաբերյալ, որոնց հիման վրա քննիչը նման եզրահանգման է եկել։ Եվ նման պայմաններում մենք ունենալով սահմանախիստ սահմանափակ տրող հաստատքներ, ըստ էության դատաբժշկական փորձարարության եզրակացությունը, մենք ծանոթ չենք վստահաբար գիտենք բազմաթիվ անձանց հասարակությունները, որոնք կարող են ինք հանդիսանալ քրեական հետապնդում չիրականացնելու մասով։ Այնց որում մենք ավելի քան հաստատներ ունենք, որոնք ներկայացրել ենք բարոյական իրականացող մարմինների որոշումներից, կայացած որոշումներից պարզ է դառնում, որ բարոյական իրականացող մարմինները մեր ներկայացած հաստատներով ապացույցների ընդհանրապես ուշադրություն չի դարձրել։ Եվ այդ վերաբերմունքը որ է եղել նախաքննության ժամանակ, հիմա դրսևորվում է դատարանի խնդրում եմ հետազոտել դատական լիստը, քննիչից պահանջել դատարանը ներկայացնել բարոյական ամբողջ ծավալով։ Ինչ կասեք։ Այլ դատարան համաձայնվել համաձայնման ծավալի հետ կապված պարտադրությունների դիտականում կար, ապա դատական լիստի ժամանակ պրոցեսի կայանումը բարձրանում է, որից հետո նյութերը արդեն դատարանի համաձայնման ծավալով կներկայացվեն։ Այսինքն ես խնդրեմ այդ հարցը դուք բարձրացրեք, ինչի համար պարզաբանման ենթակա անհրաժեշտություն։ Այո, դատարանը կայացրած երկու որոշումները
քրեական հետապնդում չիրական հասելու վերաբերյալ է, իսկ քրեական գործով վարույթը կասեցվել է անցանք կատարած ծանձի հայտնի չլինելու հիմքով։ Հետևաբար քրեական գործի նախաքննությունը դեռևս ծրագրում շարունակվում է եւ նախաքննական գրաֆիկից ելնելով ներկապահին հրապարակային ստեղծելը ըստ էության դա կարող է հետագայում քրեական գործի բազմակողմանի լրիվ եւ օրենքի ճիշտության վրա ազդել։ Այս առումով արդեն դատարանը առաջարկում է, որպեսզի ներկայացվի այն նյութերը, որոնք ինքերդ ամփոփացել քրեական հետապնդում չիրականացնելու համար, իսկ քրեական գործով հարուստ կասեցելու վերաբերյալ նյութերը, որպես այսպեսի արդեն դատարանը ստեղծիչան դժոմի եւ աջակցի եւ նա ներկայացուցիչները նախաքննության ընթացքում միջնորդություններ կատարել, իսկ այս ծրագրային միջնորդություններ կատարելու ստեղծիչան իրավացումն է։ Եվ այս միջնորդությունը վարտնականացում առնի կողմից բավարարելու դեպքում կարող է 6-ը կասեցված վարույթը կամ կասեցված վարույթի շրջանակներում ամբողջական քրիչական գործունեություն կատարել։ Այսինքն այս բուրը մարկետի դատարան քրեական գործով կասեցված վարույթը դրամադրել եւ հրապարակայնացնել, հա, հաշվառումը նաեւ ստեսում է նաեւ տեսա ձայնագրվում է այս Ստեղծիչան հաշվառելու, քանի որ դեռևս որևէ նյութ չի ներկայացվել դատարանին, այսինքն դեռևս հրապարակայնացնելու որևէ այդպիսի ընդդիմությունը կարողություններ չունենք հաստատական։ Հետևաբար այս նման դեպքում կասեցման որոշման հողակարգումը չեմ կարող, համենայն դեպս բողոքին ծանոթ է, որևէ հիմք, որը կարող կասեցման որոշման հողակարգման համար հիմքացնել, համենայն դեպս ես չեմ քողակի մեջ չեմ նկատել։ Հետևաբար արդի դատարան այս հանդեմանքը պարզովանելուց հետո արդեն գործունեությունները ներկայացրել։ Սարան քրիչ, ես ասպես հասկացա, դու պատրաստակամություն ուներ տրամադրել գործի նյութերը, բայց գտնում եք, որ պետք է տրամադրեք այն նյութերի ծավալը, որը առնչվում է քրեական հետապնդումը դատավարությունը։ Իսկ ո՞նց է տարանջատում, էլի, որն է վերաբերում կասեցմանը, որը չգիտեմ, դատարացման։ Ըստ էության արդեն դատան, քաղաքական քննությունը քննություն իրականացրել է եւ հրաչակերտականի հիվանդությունների եւ նա մաղան ուղղությամբ, այսինքն արձակվել են պատվիրանցից որոնքով շրջանակի վերաբերյալ հարցերը ըստ էության եւ կանանցի կարծիքումից, որոնք հրաչակերտականի մաղանի վրա վնասվածքներ հայտնաբերելու շուրջ են հարցը։ Կան ցուցումներ, որոնք վերաբերել են եւ մի դեպքին եւ մյուսին, հետեւաբար տվյալ դեպքում հնարավոր է առանձնացնել, այսինքն այն բժշկական փաստաթղթերը, որոնք ձեռք են եկել եւ որոնք վերաբերում են հիվանդությանը, այն հարցակնությունները բժշկականի, որոնք վերաբերում են հիվանդությանը եւ մահվանը, այն եզակացությունները հասարժողովի փորձագիտական հասարժողովի եզակացությունները, որոնք վերաբերում են դրանք հարգել դատարան ըստ էության կարող են քրեական գործի հետագա այդ քննությանը որը ձևի չխանգարի։ Իսկ ամբողջ քրեական գործի նյութերի հրապարակայնությունը դա հետագայի մարմին դատում, կանոնցական դասած պահի կարող է քրեական գործով կասեցված հարցերը վերցրել եւ կատարել քննական գործողություններ, կարող է ազդել քրեական գործի օբյեկտիվության դատության այսպես ասած շատ դեկանց լավ ստացվեց, որ քրեական գործի չկա։ Մենք դրա մասին ենք այսպես ասած քննարկում, թե ինչ պետք է ներկայացնի դատարանը, ինչ պարտավորություն ունեք եւ ինչ պարտավոր չէ։ Ակամայից այնպես ստացվեց, որ դուք եք նույն բանը ասում, ոնց որ հիմա ես խնդրեմ, որպեսզի պարոն Պապիկյանը կամ իր կարապետյանց քննչի հայտնացի վերաբերյալ ճշմարտությունը, շուտ այն կամ սպասենք ուստի հետաձգեն իրեն ասելու առանձնացել նյութերը, որ գտնում է, որ ըստ իրեն բավարար է, այդ նյութերը ձեզ տրամադրվի, դրանից հետո ձեր շոգ։ Ո՞նց է կարծում, էլի, կամ իր ասացի շուրջ համ ձեր դիկրոշումը ներկայացրեք, կամ ես ինչ-որ լուծում առաջարկեցի։ Հարգելի դատարան, մենք գտնում ենք, որ ամբողջովին ներկայացրել դատարանը, այլապես մեր ժողովրդի ներկայացման արդյունավետ հնարավորություն մենք ենք ամեն դեպքում, եթե այդ պահանջական, այդ ներկայումը չի իրականացվի, ներկայացված մասով դատարանը ստացվում է դիտարկել, որ մենք ներկայացված մասով, թեև մենք գտնում ենք, որ եթե ամբողջովին ներկայացվի, մեր արդյունավետ պաշտպանության իրավունքը կա,
մեկ անգամ բարի իրականացնող մարմինը արդեն իսկ ունեցած ուղիները իր հայացողության գնահատել։ Հիմա պետք է լինի նաև հնարավորություն, որպեսզի օբյեկտիվորեն գոնե երրորդ կողմը կարողանա գնահատական դառնալ, արդյոք իսկապես կան դեպքեր, ասես թե չկան։ Այսինքն մեր ամբողջ ծավալը պահանջելը դա ինքնանպատակ չի, իսկապես ինքնանպատակ չի։ Կողմը երրորդ կողմը պետք է հնարավորություն օբյեկտիվորեն ամբողջ ծավալի ծանոթանա, եւ ոչ թե ընդրողի այն ինչի վրա հիմնվել է կասեսինուց, այլ բնականաբար դի դրամատեր մենակին ինչի վրա իրենց կապցիքով հիմնավորել ինձ այս որոշումները։ Իրական ու իրական գործում կարող են այնպիսի նյութեր, որոնք որ լրի հակառակ ֆակտեր են բացատրում դատարանում, հետևաբար միանշանակ է, որ մեզ կբավարարի ամբողջական տարբերակը դատարանի ներկայացնելու իրական գործի, եթե ոչ։ Իգին կարապետյանց, ինձ ձեր դիմքորոշումը ինչ-որտեղ ընդունելի է, ասեմ ինչ, քանի որ դուք ասում եք, որ մենք չգիտենք ինչ ներկայացնի, ինչը կարող է չներկայացնի, բայց դա հիմնանիսանա, որ ասացում չլինի։ Հիմա ես էսպես ասեմ, ես ձերպիստակ ասացի չունեմ ոչ կասեցման որոշում, ոչ քրեական հետապնդումը դատարանցների մասին երկու որոշում, այսինքն ձեր ինֆորմացիա, տեղեկատվությունն ավելի ծավալուն է, քան հիմա։ Հիմա դուք միգուցե ինքը ինչ-որ չներկայացնի, եթե ամբողջությամբ չներկայացնի, ես էլ չեմ կարող պարտավորեցնել ամբողջությամբ ներկայացնել, քանի որ ասացի, որ ես դրական մենք իրոք խնդիր ունենք, ես դեկում որտեղ խաչում եմ երկու խնդիրը, մեկը ընդհանուր արժեքը, այն մյուսն էլ ավելի էլի ընդհանուր է, բայց նեղանի սահմանափակված է։ Հիմա այդ կասեցման որոշման մեջ ինձ թվում է նշված կլինի, թե ինչն է հիմքում դրվել, որ կասեցվելա։ Գոնե այդ նյութերը պարտավոր է ներկայացնել։ Ես եմ պահանջում, թե որ այդ նյութերը ներկայացնի, որը որ կա այդ կասեցման որոշման մեջ նշված։ Հակառակը չեմ կարող ասել, որ դուք ամբողջը պետք է ներկայացնեք։ Ես հասկանում եմ, որոշումը ռազմական տեսակետից ընդունելի է, բայց ինչպես ասացի, կա իրավունքի խնդիր կա։ Այո։ Այո։ Եվ կան ուրեմն դա բաց պաշտպանում դրացնել դատեկանից։ Որոշումները մենք պատրաստենք ներկայացնել այնչոր մենք ունենք ձեր դիտակ, բայց նորից եմ ասում, այս որոշումները սուբյեկտիվորեն, մարդկանորեն ներծնեն, ամեն դեպքում քիչ մարդ է եւ դատախազն ուղղակի մարդ է։ Մենք կարող ենք որոշակի մտել գնահատել խիստ սուբյեկտիվ ու դա նորմալ։ Բայց այդ նյութերը նույն պետքան է նշվում, բայց ընդունելի տարբերակը, հնարավոր տարբերակը։ Ինչպես որ դատարան, ինչպես եւ պաշտպան, ինչպես փաստական յուրաքանչյուրը։ Այս դեպքում դատարանը, նորից եմ ասում, երրորդ ամենակարևոր կողմը այստեղ դատարանը պետք է հնարավորություն ունենա ծանոթանալիներին, ես հասկանում եմ, որ դուք չեք կարող պարտավորեցնել, բայց կարծում եմ դա պետք է լինի մեր հակառակ կողմի, այսպես ասենք, բարի կամքը հնարավորություն տալ համոզվելու նաեւ դատարանին, որ իսկապես մենք չունենք կասկած դատարանը որոշումը կասկած եւ մեր կասկածները քարտեզի, որ այստեղ խնդիր չունենք։ Ուրեմն այսպես պայմանավորվում է, դատարանը հիմա գործիքը ընդունել է տարածքի, կարող է ինչ, ես կխնդրեմ, որպեսզի դուք մինչև մեր հաջորդ դատական միստուրը դատարանը դրամադրեք, որոնք այն նյութերը, որոնք ինք են հանդիսացել, որ դուք քրեական հետապնդումը չի իրականացնել, եւ այն նյութեր, որոնք ըստ ձեզ հիմք են, որպեսզի դուք ծառայեք, որպեսզի որոշում կայացնեք գործնականության կասեցնելու մասին։ Եթե դրանից ավելի էլի դուք ներկայացնեք, մենք չենք հրաժարվում դրանք։ Բայց հասկանում եք, այդ ողջամտությունը ոնց որ ձեր վրա է, բայց դուք էլ հասկացեք, թե ինչքան բաց լրացնեք, այնքան պաշտպանության կողմը ավելի հզոր կգտնվի, ձեր քույր կողմը կներկայացնի, կասես դիմապ չի ներկայացնում։ Ինչ սերիալ է շարունակում։ Բարսա։ Ես խնդրեմ, որ դուք ինձ այդ որոշումը ներկայացնեք, կամ իսկ մենք ինչպես ներկայացնի այդ բանը։ Ամենից հետո մենք ներկայացնում ենք որոշումներ արդեն դատարանը։ Ուրեմն 30 նոյեմբերի ժամանակ, որը որ նշել եք, որ համոզված եք ավելի ուշադ կայացվել, չգիտեմ թե ինչու, բայց համանայնդեպս այդպեսի դիմքորոշումը կայացնել ներկայ 10 ժամ։ Չէ, ամսի 16-ի ժամը 10 ժամ։ Ես ակնկալում եմ, պարոն Քրիչ, որ մինչ այդ դուք նյութերը դրամադրեք դատարանին,
մենք ձեզ պիտի կարապետյան, սպավիկյան տեղեկացնենք, որ մենք սերապսեզանդով կարող ենք գալ ծանոթանել, բայց մենք ձեզ պատճանը չենք դրամանել, ասենք ես, դա նման պարտականություն չունի։